Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, այսօր մենք միասին կպատրաստենք սունկը ջեռոցում, որի համար մեզ հարկավոր է փոքր չափսի սունկ, որը ես նախորոգ մաքրել եւ լվացել եմ, հավի կրծքամիս, կարտոֆիլ, կարտոֆիլը կտրտել եմ գաթա կտրելու դանակով, մայոնեզ եւ թթվասեր միասին, սխտոր, քերած պանիր, բուսայուղ, կարմիր սև պղպեղ եւ աղ։ Նախ կարտոֆիլը կտրտում ենք, վրան ավելացնում ենք աղ։ Կարմիր պղպեղ։ Եվ այս ամենը լավ խառնում ենք, որպեսզի հավասարաչափ տարածվի։ Նախորդ ջեռոցը միացրել ենք 250 աստիճան միտակ։ Տապակը անպայման բուսայուղ ենք քսում, տարածում ենք, դասավորում ենք կարտոֆիլը և տեղափոխում ենք ջեռոց, այնքան ժամանակ, մինչև լավ կարմրի և եփված լինի։ Այդ ընթացքում թավան դնում ենք գազօջախին, որպեսզի լավ տաքանա, մեջ ավելացնում ենք բուսայուղ, ոչ շատ, լավ տաքանելուց հետո ավելացնենք սունկը։ Սունկը տեղափոխեցինք թավայի մեջ, թողնենք, որպեսզի այն տապակվի, իսկ մենք այդ ընթացքում կպատրաստենք հավի կրծքամիսը։ Նախորդ եփված հավի կրծքամիսը առանձնացնում ենք մաշկից և ոսկորներից և փորձում ենք ստանալ այսպիսի կտորներ։ Կավելացնենք մի փոքր աղ, որպեսզի համեմբի և կխառնենք, տեսեք արդեն ջուր է դուրս գցել, հիմա ջուրը կանցնի, կկարմրի և պատրաստ է, ահա, հավի կրծքամիսը կտրտելուց հետո, այ այսպես, մեկ այլ թավայենք տեղավորում գազօջախի վրա, մեջը լցնում ենք էլի մի փոքր բուսայուղ, շատ չենք ավելացնում, քանի որ պետք է դեռ մայոնեզ և թթվասեր միասին ավելացնենք, կթողնենք տաքանա և կտրտած հավի կրծքամիսը կտեղափոխենք բուսայուղի մեջ, արդեն տաքացել է, կավելացնենք կրծքամիսը և կտրին կտապակենք։ Որոշակի տապակվելուց հետո հավի կրծքամիսը տեղափոխում ենք նախորդ տապակած կարտոֆիլի վրա, կարտոֆիլը ես տեղափոխել եմ ապակե տարայի մեջ, հիմա վրան կլցնեմ հավի կրծքամիսը, և կտարածեմ։ Սունկը ևս տապակվեց, այն նույնպես կտեղափոխենք, տարածելուց հետո վրան կավելացնենք մայոնեզը և թթվասերը, թթվասերին և մայոնեզին կավելացնենք սխտոր, մի փոքր սև պղպեղ, լավ կխառնենք և կտարածենք մեր ուտեստի վրա։
տարածելուց հետո ավելացնում ենք քերած պանիրը։ Պանիրը տարածելուց հետո կտեղափոխենք ջեռոս, կթողնենք մոտավորապես 10-15 րոպե։ Արդեն պատրաստ է մեր սնկով ու տեստը, պատրաստվեց 15 րոպեվա ընթացքում 280 աստիճան ջերմաստիճանում։ Եթե դուք հավանեցիք, խնդրում եմ լայքեք և բաժանորդագրվեք և գրեք կոմենտարիաներ, ես հաճույքով ձեզ կպատասխանեմ։ Բարի ախորժակ։